մեր ձախ կողմում գտնվում է կույտային տալվածման հարթակը, դրա շինարարությունն է կատարվում։ Կույտային տալվածման հարթակը իրենից ներկայացնում է մենք ճարտված հանքաքարը 19 մմ խոշորությամբ մանրացված հանքաքարը բերելու ենք եւ տեղավորենք այստեղ։ Սանից կառուցվելու ընթացքում հարթակը կառուցելուց տակը կառուցելու ենք նաեւ իզոլացիոն շերտ, որպեսզի որևէ ջուր, ցիանաջուր չթափանցի ավելի խորը գտնվող գրունտները։ Դրանից հետո կառուցվում է դրենաժային համակարգ։ Դրենաժային համակարգի միջոցով ամբողջ հարստացված ջուրը, արդեն ոսկով հարուստ ջուրը, տեղափոխվելու է դեպի PD5 եւ PD1 հարստացված ջրերի ավազան։ PD5 հարստացված ջրերի ավազանը Իրանից ենթադրում է 160 մետր խորանակ տարողունակությամբ ավազան, դրանից հետո այդ ավազանից գնալու է դեպի մեր հարստացուիչ ֆաբրիկա։ Ֆաբրիկայից հետո ամբողջ կոզվելու է ոսկին եւ մնացորդային ջուրը հետ ավերադառնալու ցիկլ գնալու է դեպի տեխնիկական ջրերի ավազան եւ ելի հարստացվելով ցիանով եւ ջրով տրվելու է տեխնիկական նպատակներով օգտագործվելու է։ Այդ ամբողջ process-ի ընթացքում որևէ կաթիլ ջուր բաց չի թողնվելու շրջակա միջավայր։ Դրանք բոլորը օգտագործվում են։ Իսկ ինչի համար է նախատեսված PD1 զուգահեռ ջրավազանը, եթե լինեն տեղումներ չնախատեսված ձուն, չնախատեսված վարարումներ, այդ բոլոր ջրերի համար հաշվարկված է նաև կողքի զուգահեռ ջրավազանը եւ այդ ժամանակ օգնության է գալու այդ ջրավազանը, վերցնելու իր ամիջ այդ բոլոր տեղումները եւ ելի որևէ կաթիլ ջուր չի գնալու շրջակա միջավայր։ Այս ընդհանուր կույտային տալվածման հետ կապված։ Այս երկուսը, որ կա, եւ այս կողմինը, եւ տեսեք սպիտակով մյուսը, դրանք նաեւ շրջանցիկ ջրանցքներն են։ Դրանք նախատեսված են, որ մակերութային բոլոր ջրերը այդ կողմով հեռացվում է եւ որևէ ջուր չի գալի, չի հասնում կույտային տալվածման հարթակ։ Կույտային տալվածման հարթակը հիմա կառուցելուց տակը կառուցում ենք այդ իզոլացիոն շերտը եւ այն կողմում, որ տեսնում եք, այնտեղ կառուցվում է արդեն դրենաժային համակարգը, որի միջոցով պետքա գան իմ ներկայացած այս երկու ջրավազանները։ Հիմնականը այ հիմա որ շինարարության կառուցում ձախ կողմում գտնվող PD5-ն է 160 կուբամետր, դա 161 կուբամետր տարողանակությամբ, որից հետո գնալու է դեպի ADV ֆաբրիկա։ Այս երկրորդը, այս կողմին, աջ կողմին արդեն նախատեսված է, երբ որ ձն հալքը վարարումները շատ լինեն, որ մենք կարողանանք այդ ամբողջ ջրային ռեսուրսները նույնպես կառավարենք եւ բերենք նաեւ տեղավորենք այդտեղ։ Էդ էլ այդ մասերը։ Այս կոկավորությունը, որ տեսնում եք, չէ, որ խորքում, այդ խորքում, այդ ներքևի մասը այդտեղ մի տեսակ երում ոնց որ ավազան լինի, չէ, որ այդ մասում այս երկու տեղամասերը իրար միանում են, այսինքն այդտեղ էլ ոսկի կլինի։ Մենք կասկածում ենք, որ այդտեղ էլ նման բան կա, որը կարող է հետագայում միանալ։ Այս տեխնոլոգիան մենք ունենք Վրաստանում, փոքր հանքավայր կամ ադնեոլի հանքավայր, այդ համադնեոլի հանքավայրում օգտագործում են կույտային տարալվացման մեթոդը ոսկու կորզման համար։ Եվ Ռուսաստանում կա 1-2 հանքավայր, որը նորից օգտագործվում է կույտային տարալվացման մեթոդը ոսկու կորզման համար։ ԱՊՀ այլ տարածքներում չեմ կարող ասել կա թե չէ։ Այս տեխնոլոգիան առաջինը օգտագործվել է Ամերիկայում, Նևադա նահանգում, Կարլին հանքավայրի համար 30 տարի առաջ, խաղա մի քիչ ավել 80-ականների սկզբին։ Եվ ոսկու կորզման առումով սա վերջին տեխնոլոգիան է, բնապահպանական տեսանկյունից համարվում է ամենաանվտանգ տեխնոլոգիան եւ ոնց ասեցի, օգտագործվում է արդեն 30 տարի, մի քիչ ավել։ Կան այլ տեխնոլոգիաներ, որոնք ավելի հին են, օրինակ գravitացիա, ֆլոտացիա, ցիանացում տեխնոլոգիաները, որոնք ունեն ավելի երկար պատմություն։ Կառավարման մեխանիզմները ներդրված են եւ այսօր դուք կարող եք տեսնել այդ մեխանիզմները արդեն շինարարության փուլում։
Նախ եւ կույտային տարարվածման հարթակը եւ ջրավազանները բոլորը ծածկվելու են եւ մեկուսացվելու են, այսինքն կոնտակտ մակերեսի հետ չի ունենալու ոչ մի ջրեր։ Եվ դուք կարող եք նաեւ տեսնել ջրահեռացման համակարգերը, որ այսօր շինարարության փուլում են, մեր մասնագետները ձեզ կտեղեկացնեն կբացատրեն ոնց է արվում։ Մեծ ուշադրություն ենք տալիս ջրի կառավարմանը առաջին օրվանից, նախագծման մեծ ուշադրություն է դրվել այդ հարցին եւ մասնագետներ մասնակցել են եւ տեղական մասնագետներն են լավագույն մասնակցել այդ հարցերի ուսումնասիրմանը եւ միջազգային մասնագետները նորից մասնակցել են եւ նախագծված աշխատանքը այնպիսի է եւ շինարարությունն էլ վստահ եմ լինելու այնպես, որ ընդհանրապես խնդիր չենք ունենալու ջրերի կառավարման հետ։ Վերադառնալով Caterpillar-ին, Zeppelin ընկերության հետ, սա իրանց պատմության մեջ, իրենց պատմության մեջ ամենամեծ պայմանագիրն է, որը կապել են միանգամից տեխնիկա ձեռքբերման առումով, եւ արդեն իսկ մեքենաները այստեղ են, շատ տպավորիչ է, իհարկե դուք հնարավորություն կունենաք տեսնելու այդ մեքենաները, նաեւ ձեռք ենք բերել կոնվեյերը, ձեռք են բերել ջարդիչը, փոխակրիչը, ֆաբրիկան ճանապարհին է, բայց մնացած հանգույցները հիմնական արդեն Հայաստանում են եւ շինարարության փուլում են։ Ամենաթեժ աշխատանքը, որ մեր համար շատ կարեւոր է, որ ձմեռը միջև ձյուն գալը ավարտենք, դա մեր ֆաբրիկայի բետոնային աշխատանքներն են, ոնց որ ասեցի, պատվիրված են բոլոր սարքավորումները, մեր համար կարևոր է, որ բետոնային մասը այս եղանակին ավարտենք, այնուհետև անգամ ձմեռը հնարավորություն է, որտեվ ինքը կոնստրուկցիա է, կարող ենք հավաքել այդ եւ ֆաբրիկան, եւ կոնվեյերը, եւ ջարդիչը։ Հիմնական խնդիրը այս ծրագրի հողային եւ բետոնային աշխատանքներն են, որին դու կարող ես հետևել եւ տեսնել։ Դրենաժային աշխատանքներն են գնում, նորից ինքը սկզբից ծածկվելու է պլաստիկ շերտով, այնուհետև դրենաժային աշխատանքները, նոր դրենաժային բոլոր խողովակները իր վրայով գնա, նորից ծածկվի կավային շերտով եւ եւս մեկ անգամ պլաստիկ շերտով։ We have purchased one of the 6040s. It's called a face shovel excavator. We have purchased 9 of the 789D dump trucks. That's the one that you see there. It's been built, and also the big one at the back. Մենք ձեռք ենք բերել մեկ էքսկավատոր 6040 կոչվում է, Caterpillar-ը, եւ 9 հատ այսպիսի բեռնատար մեքենաներ. We also have on your left hand side, on my left hand side, you've got the 994. Call it a loader, a front end loader. Եվ 994-ը, որը ոչ բեռնակրիչ է. The 994 loader and the 640 excavator, the face shovel work hand in hand together in the mine operations. They are loading the ore on top of the bodies. Okay, հանքարդյունաբերության մեջ այս երկուսը կիրառվում են միասին, նրանք հանքաքարը լցնում են այս բեռնատարների մեջ։ So we currently have received 6 pieces of equipment of the DT 789s. There's 3 more to come. That makes it a total of 9. Վեց այս բեռնակրիչներից 6 հատ ձեռք ենք վերել, եւս 3-ը գալու են, ընդհանուր առմամբ 9 հատ ենք ունենալու սրանցից։ So we will have at the end of the day, for the first 2-3 years, we will have only 9 dump trucks, 1 excavator, 1 loader, and a couple of small supporting equipment called dozers. Okay, առաջին 2-3 տարու համար դա բավարար է, այսինքն կունենանք 9 այսպիսի բեռնատար մեքենա, այս էքսկավատորը եւ մեկ այս բեռնակրիչից։ Եվ մի քանի փոքր ավելի սարքավորումներ, մեքենաներ, որոնք ավելի ոնց որ օգնում են այս մեքենաների աշխատանքին։
moment the object is the just can't get out of the door.